ավարտը նրանից միլիոնը պահելու այդ որոշումը։ Քրեական ծառայությունը չի բողոքարկել, բողոքարկման ենթակա որոշում չի, ուղղակի միջնորդել է որպեսի հայցեապահովման միջոցը վերացվի։ Ինչքան կգտնվի Իզմիրյան կենտրոնում պարոն Քոչարյանը, կապված է, կախված է նախ նրա առողջական վիճակի վերաբերյալ բժիշկների գնահատականներից եւ երկրորդը նաեւ վարչական դատարանից։ Ես ինքս չէի ուզի մեկնաբանել պարոն Քոչարյանի առողջական վիճակը։ Պարոն Ալոնյան, այսօր դատավորը ընդմիջում է ձեզ անփոփոխ եւ հարցեր է տալիս, մասնավորապես վստահության, հա, 4 վարչապետների, նախկին վարչապետների հեղինակության, վստահության մասով հարց հնչեց։ Ձեր պատասխանը միանշանակ չէ, դուք ինքներդ էլ կարծես թե դատավորին նկատողություն կարծես թե այդ մասով արեցիք։ Ինչու չեք պատկերացնում, որ դատավորը իրոք կարող է դրանք այդ հանգամանքները վերանայի ձեր պատասխանների ձևներով։ Չէ, դատավորին ինչպես դատավորին նկատողություն չեմ արել դատական նիստի ժամանակ, դատական նիստից դուրս այդպիսի բան մտքովս էլ չի անցել։ Ուղղակի ներկայացրեցինք մեր տեսակետը, կապված այն բանի հետ, թե ինչի համար է առհասարակ անձնական երաշխավորություն ինստիտուտը նախատեսված։ Ինչ որտեղ հասկացանք, որ մեր տեսակետները ոչ ամբողջությամբ է դատարանը կիսում, որոշ նրբությունների մեջ ոնց որ թե մեր միջև կան տարաձայնություններ, բայց դա ցանկացած երկու իրավաբանի մեջ կարող են տարաձայնություններ լինել ամենապրիմիտիվ անգամ հարցի վերաբերյալ։ Դա նորմալ է։ Եվ նաև այնպիսի հարցեր դրված կապված անձնական իրաշխավորության հետ, որ այդ հարցի պատասխանը դատարանը ակնկալում էր լսել պարոն Քոչարյանից եւ ոչ թե մեզանից, եւ մենք դատարանին ասացինք, որ հաջորդ դատական նիստին մենք բառացիորեն դատարանին կհաղորդենք նաեւ պարոն Քոչարյանի սեփական տեսակետները տված հարցի վերաբերյալ։ Հանալման կներեք մի քիչ քաղաքական հարցը։ Այսօրերին երեկվայից սկսած երեկ տեղյակ եք, հա, Գագիկ Ծառուկյանի անձի շուրջ է պատմություններ զարգանում, հաշվի առնելով, որ ժամանակին շատ էին կապում նրա անունը Ռոբերտ Քոչարյանի հետ։ Այստեղ խոսել եք պարոն Քոչարյանի հետ, իր կարծիքը լսել եք այս երևույթների հետ կապված։ Երբևիցե պարոն Քոչարյանի հետ քաղաքական հարցեր չենք քննարկել։ Եթե անգամ քննարկած էլ լինեինք, սա այն ձևաչափը չի, ես էլ ենք արկավիճակում չեմ, որ այդ հարցերը հանրությանը ներկայացնեմ։ Այս հարցին թույլ տվեք ընդհանրապես չպատասխանել, բայց նաև նշելու, որ ես ինքս այդտեղ կապ չեմ